Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը մամուլի ասուլիսի ժամանակ ասել է, որ Ադրբեջանը միջև COP29-ը պետք է ցույց տա, որ անկեղծ խաղաղություն է ցանկանում, ակնկալելով, որ այդ ժամանակ գոնե միջև պետք է խաղաղության պայմանագիր կնքվի։ Որքանով է իրատեսական այս ժամկետները, արդյոք միջազգային բավարար ճնշում կա այս ուղղությամբ, այդ թվում նաև Ադրբեջանում պահվող անձանց վերադարձի ուղղությամբ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Մենք շնորհակալ ենք մեր բոլոր գործընկերներին աջակցող խոսքերի, նաև մեր քաղաքականության աջակցելու մասին։ Ժամկետների մասին բնականաբար չենք խոսում, որովհետև գործընթացը տեղի ունենում, լավ կլիներ, որ կարողանայինք ժամկետների մասին խոսել, բայց ցավոք սրտի հիմա չենք կարող։ Միջազգային գործընկերների աջակցություն կա, թե որքանով է մեծ ճնշումը Ադրբեջանի վրա կարող ենք դատել ուրեմն տեղի ունեցող իրադարձություններից, հայտարարություններից, նաև տարբեր երկրների պաշտոնատար անձանց։ Միջոցառումը, այո, Ադրբեջանում կազմակերպվելիք բավականին կարևոր է, ներկայացուցչական կազմը լինելու Բաքվում։ Մենք հույս ունենք, որ մեր միջազգային գործընկերները կաջակցեն մեզ խաղաղության օրակարգ առաջտանելու համար։ Երբ կստորագրվի ինչ ժամկետներում, ինչ տեսքով, շատ ենք խոսել սրա մասին, գործընթացներ են տեղի ունենում, հուսանք ամեն բան կգնա դեպի դրական զարգացումներ։ Շնորհակալ։ Ձա Հայաստանից մասնակցություն լինելու է։ Ես չունեմ ձեր հարցին այս պահին պատասխան, եթե նման զարգացում լինի, բնականաբար դուք կիմանաք, այս պահին կարծում պահը դեռ պատեհ չէ դրա մասին խոսելու։ Շնորհակալ։ Ազատություն ռադիոկայան, մեկական հարցը խնդրում եմ։ Պարոն Հովանեսյան, Փաշինյանը նորից ճշգրտեց խաղաղության պայմանագրի դրույթները քանիսն են, դրանք 17-ն են, 13 ամբողջությամբ համաձայնեցված, 3-ը մասամբ համաձայնեցված, որոշ նախադասություններ համաձայնեցված են, որոշները չէ։ Որն է այն մի դրույթը, որի շուրջ կողմերն այդպես էլ համաձայնության չեն գալիս։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության վարչապետը ասել է առավելագույնը, ինչ հնարավոր է ասել այս պահին, բնականաբար ես չեմ կարող դետալների մեջ խորանալ և հիմա ներկայացնել, թե որն է այդ դրույթը, որովհետև բոլորս հասկանում ենք, որ բանակցություններ են տեղի ունենում, մենք բազմիցս ասել ենք, եթե բանակցության ընթացքում որևէ մեկը կանխորոշի ընթացքը այդ բանակցության մի կողմից, բնականաբար մենք արդյունքի չենք հասնելու։ Ելի անդրադառնալով խաղաղության պայմանագրի դրույթների քանակին եւ թվաբանությանը, ես առաջարկում եմ, որ մենք չկենտրոնանանք այս ամենի վրա, որովհետեւ վարչապետն էլ նշեց, որ ամենաառաջին տարբերակում հոդվածների թիվն ավելի շատ էր, հետո դրանք կրճատվել են, քննարկումների ընթացքում կարող են փոփոխություններ տեղի ունենալ։ Հիմա մեր առաջարկն է 16 կետանոց խաղաղության պայմանագիրը, որի 13 կետն ամբողջությամբ համաձայնեցված է, մենք առաջարկում ենք դա համաձայնեցնել եւ շարժվել առաջ։ Շնորհակալ եմ։